Ողջույն, բարի գալուստ Իմալիկ։ Այսօր խոսելու եմ այն տարածված սխալների մասին, որ բոլորս էլ արել ենք լեզուներ սովորելիս ու հիմա շատերը չարունակում ենք անել։ Այսօր կասեմ, թե որ սխալներն են դրանք եւ ինչպես դրանք փոխարինել այլ մեթոդներով։ Եթե հետաքրքրված եք, շարունակեք դիտել։ Եվ այսպես, թարգմանություն։ Հիմա կասեք ոնց, որ դասատուի մոտ գնում ենք, որ դասախոսի մոտ գնում ենք, ասում են, այս տեքստը վեկալ գնա թարգմանի, դա քեզ լիքը բառեր կտա, բառապաշարդ կզարգանա, հարգելիներ, եթե դուք նոր եք սկսել սովորել լեզու, թարգմանությունը ձեզ միայն ու միայն կխանգարի, որովհետև եթե դուք վերցնում եք մեծ տեքստ, փորձում եք թարգմանել, թեկուզ փոքր տեքստ, դուք աշխատում եք ձեր մայրենի լեզվի վրա, ոչ թե օրինակ անգլերենի վրա, դուք սկսում եք մտածել, օ, այս նախադասությունը օրինակ հայերենով ցիրուն ձևակերպ է, բան ու արդեն լեզվամտածողությունը գալիս է հայերենի, բայց ձեզ պետք է հենց սկզբից ունենալ հիմա անգլերենի վրա եմ կենտրոնանալու, հենց սկզբից ունենալ օրինակ անգլերենի լեզվամտածողություն, որ չմտածեք հայերեն։ Դրա համար կարող եք ուղղակի փոքր տեքստ վերցնել, կարդալ, որ բառը չեք հասկանում, դուրս գրեք, դրանք թարգմանեք, փորձեք դրանցով պարզ նախադասություններ կազմել, բայց երբեք մի թարգմանեք որևէ տեքստ, թեկուզ այն լինի շատ փոքր։ Ես նույն խնդիրն ունեի ռուսերենի հետ կապված, ես ռուսերենից ասում եմ իդեալական թարգմանություններ, բայց երբ հերթը գալիս է հաղորդակցվելուն, ունենում եմ խնդիրներ։ Իհարկե մի քանի ամիս ռուս աղջիկա հետ շփվելու արդյունքում, չորուշ բաներ մի մտածեք, մենք միասին աշխատում ենք, ռուսերենս բացվեց բավականին, խոսակցականը նկատի ունեմ, սկսեցի ճիշտ խոսել արդեն, իսկ այն ժամանակ գուցե գրագետ թարգմանություն էի անում, բայց խոսելու հետ կապված լիքը խնդիրներ էի ունենում։ Դրա համար մի արեք թարգմանություններ, եկա տեքստերը մի վերցրեք ու սկսեք, օ, ես պետք է թարգմանեմ, որպեսզի անգլերեն սովորեմ, դա ձեզ ընդհանրապես չի օգնելու։ Հաջորդ սխալը, սրա մասին առանձին տեսանյութ ունեմ արած, երբ լսում եք ոչ լեզվակրի կատարման երգեր, երբ որ օրինակ ինչ-որ հայ վերցնում է սկսում անգլերեն երգել, ասում եք ինչ լավ է երգում, բայց իր հետ սկսեմ անգլերեն սովորել, չանեք տենց բան, խնդրում եմ, աղաչում եմ, ինչքան է լավ երգի այդ հայ երգիչը, մեկա ունենալու է ինչ-որ սխալներ, վերցրեք հենց լեզվակիր երգչի երգերից, իր հետ փորձեք սովորել տվյալ լեզուն։ Լսեք լեզվակրի երգերը, հանեք երգի բառերը, սովորեք ու փորձեք նույն շեշտադրումներով, նույն առոգանությամբ կատարել երգը, ու դա ձեզ կօգնի ավելի գեղեցիկ ակցենտ ունենալ։ Իրականում երգերը շատ լավ մեթոդ են, նույնիսկ ես հիմա վճարովի անգլերենի դասեր եմ անցնում ակցենտից ընդհանրապես ազատվելու համար, իդեպ դրա մասին առանձին տեսանյութ կունենամ, կվերցնեմ այնտեղի ամենակարևոր բաները ու դրանք կսովորեցնեմ ձեզ, որպեսզի էլ չվճարեք իզուր տեղը։ Ինչևէ, երբ որ ֆրեյզերը երգում ենք, օրինակ չգիտեմ, Hey, how's it going? Hey, how's it going? Այդպես ենք սովորում, Hey, how's it going? Այսքան շեշտադրումները, բան ամեն ինչ ճիշտ ենք, ճիշտ պետք է սովորեք անել երգերի միջոցով։ Դրա համար լսեք լեզվակիրներին իրենց երգերը ու փորձեք մաքսիմալ նմանեցնել իրենց։ Այստեղ գալիս է հաջորդ խնդիրը, որ չեք նմանակում։ Փոքր ժամանակվանից մենք ոնց ենք լեզուներ սովորում, ինչ որ ուշադրություն դարձրեք, երեխեքը ոնց են սովորում, ինչ որ բերանը բացում են, ասենց հնչյուններ են ասում, չեն կարողանում բառն ասել, բայց փորձում են ճիշտ հնչյունները ասել, նմանակում են, այսինքն չգիտեմ, ընդհանրեն պետք է ասեն բարև, կարող ասեն ա, բարև, ա, ու այդպես իրանք նմանակելով սկսում են սովորել։ Հիմա նույն դեպք, նույնը այստեղ է գալիս, եթե ուզում եք ինչ-որ նոր լեզու սովորել, ամպայման սկսեք նմանակել։ Ուրեմն ինչ ենք անում, ընտրում ենք մի բլոգերի, երգչի կամ չգիտեմ լրագրողի ենթադրենք, ով խոսում է ձեր այն լեզվը, որ դուք ուզում եք սովորել, ենթադրենք անգլերեն, նորից անգլերենի վրա, ենթադրենք անգլերեն, նայում եք նրա հարցազրույցները, այնտեղ որտեղ ինքը խոսում է մի խոսքով, փորձում եք ժեստերով, ամեն ինչով նմանակել, որովհետև լեզու սովորելու համար, տվյալ լեզուն, դուք պետք է կերտեք
Այդ լեզվի ներկայացուցիչին հիմա բացատրեմ ինչ նկատի ունեմ։ Եթե ես ուզում եմ խոսել անգլերեն, ես չեմ կարող լինել օրինակ նույն այն հայ տղան, ով հայերեն է խոսում։ Պետքա ես կերտեմ մի հատ ամերիկացի տղայի կերպար, ով լրիվ ժեստերով, բաներով, ամեն ինչով կլինի ամերիկացի։ Եթե դուք դա չանեք, դուք երբեք լեզվակրի նման չեք խոսի տվյալ լեզուն։ Դուք պետք է ունենաք առանձին կերպար։ Հաջորդ սխալը, որ անում եք, քիչ եք լսում տվյալ լեզուն։ Երևի ձեր դասախոսներն էլ են ասել, օրը մի գոնե մի ժամ լսեք, բան քիչ է, անընդհատ, անընդհատ, եթե դուք տանն եք, գործ եք անում, միացրեք, չգիտեմ, եթե ամերիկան անգլերեն եք սովորում, CNN, կամ եթե չէ BBC, եթե բրիտանական անգլերեն եք սովորում, BBC, պարզապես լսեք, ընդամենը, որ այդ լեզուն ձեզ համար դառնա սովորական, որ միտեղ լսեք, կոմֆորտ լինի, ա, անգլերեն ա, ցինք չոսեք, օ, անգլերեն ա, հա, անգլերեն ա, ինչ, ամբողջ օրը լսում եմ, օքեյ։ Եթե դուք անընդհատ լսում եք անգլերեն, ապա անգլիախոսների միջավայրում հայտնվելիս դիսկոմֆորտ չի առաջանա ձեզ մոտ։ Արդեն ականջը սովորած է լինում այդ լեզվին, օքեյ, ու կապ չունի ինչ մակարդակի է ձեր անգլերենը, գուցե այն նոր եք սկսել սովորել, բայց երբ որ իրանք խոսում են, ձեր համար օքեյ կարա լինի։ Ու թեկուզ այդ փոքր բառապաշարով կարևոր չի ինչքան շատ բառեր գիտես, կարևորը ինչքան ճիշտ ես կարողանում քեզ ներկայացնել քո սահմանափակ բառապաշարով նույնիսկ։ Արդեն կկարողանաք հանգիստ հաղորդակցվել առանց մեծ sense ինչ-որ կոմպլեքսների։ Մյուս սխալը, դուք սովորում եք անգլերեն, դուք անընդհատ լսում եք, գրում եք, կարդում եք, բայց չեք խոսում։ Սա շատ մեծ սխալ է։ Դուք պետք է անընդհատ խոսեք անգլերեն։ Հիմա կասեք մարդ չկա, ում հետ խոսեմ, առավել ևս լեզվակիր չկա, ես ում գտնեմ հիմա, ում հետ հաղորդակցվեմ։ Շատ պարզ ինքները ձեզ հետ։ Վերցրեք ինչ-որ մենախոսություն, այս տեսանյութի տակ կդնեմ հղումներ որոշ մենախոսությունների։ Վերցնում եք մենախոսություն, անգիր եք անում ու փորձում եք ցինց ինչ-որ դերի մեջ մտած խոսել։ Ու երբ որ հայտնում եք մի միջավայրում, որտեղ կլինի վեճ, որտեղ կլինի ուրախություն եւ այլն եւ այլն, դուք արդեն լրիվ պատրաստ եք, թե ժեստերով, թե ձեր լեզվով, մի խոսքով ամեն ինչով պատրաստ կլինեք ամեն իրավիճակի։ Դրա համար խոսեք ինքներդ ձեզ հետ։ Համ էլ դրանից կայֆ բան կա ինքդ քո հետ խոսալ։ Ինչ որ մեկի հետ խոսես, կարող մի բան ասի, որ քեզ դուր չի գալիս, ասես, թե սխի ես մարդու հետ խոսած, իսկ ինքդ քո հետ նես բաներ ես ասում, որ քեզ դուր ա գալիս իրականում։ Մի խոսքով խոսեք ինքներդ ձեզ հետ։ Իսկ եթե գտնեք որևէ լեզվակրիում հետ կարող եք խոսել, շփվել, ավելի кайֆ։ Խոսեք այդ մարդու հետ։ Խոսելու հետ կապված ամենակարևոր բաղադրիչներից մեկն այն է, որ ձայնագրեք ձեզ, օրինակ, ու մի քանի անգամ լսեք։ Հետո փորձեք սխալներն ուղղել։ Եթե օրինակ ինչ-որ բառ եք արտասանել, որ համոզված չեք, Cambridge Dictionary-ում նայեք ոնց է արտասանվում այդ բառը, անընդհատ կրկնեք, մի 10 անգամ, 20 անգամ կրկնեք, անընդհատ կրկնելով եք սովորելու բառերը, կրկնեք, նորից փորձեք այդ նույն ինչ որ խոսել եք, այդ նույնը խոսել, նորից ձայնագրել։ Գիտեմ, մի քիչ էս բան է թվում, այ այդքան զահլավ ունի, բայց տենց եք սովորելու, այլ տարբերակ չկա։ Եթե ձեզ ասում են, գիտես, որ գնաս բան, օրինակ Ամերիկա գնաս, երկու ամիս հետո իդեալական անգլերեն ես խոսելու։ Ես լիքը մարդիկ գիտեմ, ովքեր օրինակ 10 տարի Ամերիկայում են, բայց ինձնից վատ են խոսում անգլերեն, որովհետև եթե դու քո վրա չես աշխատում, կապ չունի դու որտեղ ես, դու լեզվակիրների միջավայրում ես, թե ոչ լեզվակիրների, դու չես սովորելու, որովհետև եթե դու ալարում ես, քեզ ինչ որ նեղություն 12% սովորես, երկու բառ կրկնես, ուրեմն դու որտեղ էլ գնաս ձախողվելու ես։ Այս տեսանյութի համար առանձնացրել էի այսքանը, եթե այն ձեզ դուր եկավ, հավանեք այն, եթե շատ դուր եկավ, ապա subscribe։ Մի խոսքով, սպասեք հաջորդ տեսանյութին, որը կլինի արդեն ավելի կոնկրետ անգլերենի մասով։